Ամեն, փառք Աստծու, մի թեմա կա, որի մասին ուզում եմ խոսեմ։ Դրա վերնագիրը կարող եմ այսպես ասել, որ հնազանդությունը զոհից լավ է։ Դուք միանգամից հասկացաք ինչի մասին պետք է խոսամ, սա ինչ հայտնի տեղեր են, դա գրված է Առաջի Թագավորաց 15-րդ գլխում։ Եթե դու ունես Աստվածաշունչ քո հետ, Աստծո խոսքը բերել ես, բացի ինձ հետ միասին, խնդրում եմ, Առաջի Թագավորաց 15-րդ գլուխ 21 խոսքից։ Սակայն ժողովուրդը այն ավարից ոչխարներ եւ արջառներ վեր առաւ, նզովվածներից շատերից լավերը, որ Գաղգաղայում քո Տեր Աստծուն զոհ են։ Եւ Սամուելն էլ ասեց. Միթե Տերը այնքան հավանում է ողջակեզների եւ զոհերի, ինչպես Տիրոջ ձայնը լսելուն։ Ահա, հնազանդությունը զոհից լավ է եւ ականջ դնելը խոհերի ճարպիցը, որովհետեւ ապստամբությունը կախարդության մեղքի պես է եւ անհնազանդությունը կռապաշտության պես է, որովհետեւ դու Տիրոջ խոսքը մերժեցիր, նա էլ քեզ մերժեց, որ թագավոր չլինես։ Այս պատմությունը, եթե դու գիտես, հասկանում ես ինչի մասին եմ ես խոսում, եթե չէ կարճ ներկայացնեմ, Սավուղը, թագավորը, հանկարծ այստեղ մի պատմություն է, սկսում է արդարանալ, Սավուղ թագավորը սկսում է արդարանալ, երբ որ Սամուել մարգարեն գալիս է նրա մոտ եւ ասում է, որ դու սխալ ես թույլ տվել։ Ասում է, սխալ ես թույլ տվել, թագավոր։ Այո, դու թագավոր ես, այո, դու ունես իշխանություն բոլոր մարդկանց վրա, իրավիճակների վրա, որ անել ինչ ուզում ես, այն էլ անես, բայց այս հարցում դու սխալ ես։ Դու պետք է անեիր Աստծո ասած ձևով, բայց դու չես արել այդ ձևով։ Ու քանի որ այդ ձևով դու չես արել, ապա դու կկորցնես քո թագավորությունը։ Սամուել մարգարեն հարգված մարգարե էր այն ժամանակ։ Ասեմ ձեզ, որ այն ժամանակներում, երբ որ մի մարգարե կար, որը որ հայտնի հեղինակավոր մարգարե էր ու բոլորը դիմում էին այդ մարգարեին, նրանք Աստծո ներկայացուցիչներն էին այս աշխարհի վրա։ Կարելի է այսպես ասել, մարդը եթե Աստծուց ինչ որ բան ուզում էր ստանար, պետք է անպայման ստանում էր այդ մարգարեի միջոցով։ Ընդհուպ մինչև թագավորները Աստծուց ստանում էին ուղերձներ այդ մարգարեների միջոցով։ Ու այստեղ Սամուել մարգարեն շատ հեղինակավոր մարգարե էր։ Նույնիսկ պատմությունները երբեմն կարդում ես, իր մասին գիտեք ոնց էր գրած, Աստծո ներկայացուցիչը, ով Աստծուն հավասար մեկը, ով որ ներկայացնում էր Աստծուն այդ երկրի վրա, իր հագուստով, գիտեք, նրանք ունեին հատուկ հագուստներ, պատմուճան կար իրանց վրա, կրում էին ու ապրում էին, միշտ ասում է, սարերի վրա էին իրանք ապրում, բարձր տեղերում էին ապրում հիմնականում, եւ որոշում էին շատ հարցեր թե հավատացյալների կյանքում եւ թե տվյալ երկրի քաղաքական դաշտում նույնպես որոշումներ էին կայացնում։ Եւ հիմա այստեղ, երբ որ նա ասում է սխալ ես արել, 21-րդ խոսքում մենք կարդացինք, ասում է Սավուղ թագավորը, ասում է, այդ ոչխարներին ու արջառներին մեջ լավերից ջոկել ենք, ու գիտես ինչ ա ուզում ասի, այդ լավերին ջոկել ենք Տիրոջ համար զոհաբերություն անելու համար։ Ու այստեղ հանկարծ Սամուել մարգարեն մի բան է ասում, որը դաս պետքա լինի մեր բոլորի համար։ Ու ո՞րն է այդ դասը։ Տես, ասում է, միթե Տերը, 22-րդ խոսք, հավանում է ողջակեզների եւ զոհերին, ինչպես Տիրոջ ձայնին լսելուն։ Միթե, ասում է, այդ զոհերը, որ բերելու եք Տիրոջ առջև ու ձեզ մտածելու եք, որ մեծ բան արեցիք Տիրոջ համար, միթե դա ավելի կարևոր է Տիրոջ աչքերին, քան թե նրա ձայնին լսելն ու հնազանդվելը։ Ու շարունակում է, գիտես, իմ դուրը գալիս է, որ նա հետաքրքիր ուսմունք է տալիս։ Ես ասեմ ձեզ, որ քիչ տեղեր կարող է տեսնես, որ այս հին ուխտի պատմությունների մեջ, այսպես մարգարեական խոսքերի մեջ կոնկրետ ուղղվածություն լինի, հիմքային այսպես բացատրություններ աստվածաբանության հետ կապված։ Մենք գիտենք աստվածաբանության հետ կապված լիքը բաներ Նոր Ուխտում, ճիշտ է, Պողոս առաքյալի թղթերի մեջ, նույնպես մյուս առաքյալների թղթերի մեջ մենք լիքը այսպես հիմքային աստվածաբանական դասեր ենք քաղում, բայց այստեղ տեսեք ինչ է ասում։ Նա ասում է. ահա հնազանդությունը զոհից լավ է եւ Աստծուն ականջ դնելը խոյերի ճարպիցը ավելի լավ է, որովհետեւ, ու շարունակում է, որովհետեւ 23-րդ խոսք, ապստամբությունը կախարդության մեղքի պես է եւ անհնազանդությունը կռապաշտության պես է։ Օհո, ստեղ շատ հետաքրքիր տերմիններ է շոշափվում. կախարդություն եւ կռապաշտություն։ Դուք գիտեք, որ կռապաշտությունը դա ամենամեծ մեղքերից մեկն է եղել Աստծո առաջ։ Միշտ էլ եղել է, մինչև այսօր էլ կա։ Կռապաշտությունը, որ ունես մի Աստված, դու պետք է պաշտանես քո միակ Տեր Աստծուն, բայց գիտես ինչ, գնում է ուրիշ աստվածների էլ է պաշտում, ընտրում է իրան ուրիշ աստվածներ։ Եւ մյուսը կախարդությունն է։ Ու նա համեմատում է, ասում է, ապստամբություն բառն է օգտագործում, որովհետեւ փաստորեն Սավուղ թագավորը ապստամբել է։ Սավուղը երևի մտածում էր, ասում էր, լավ, իմ ապստամբությունը ո՞րն է։ Դու հասկանում ես ապստամբել բառը ինչ է նշանակում։ Ո՞վ է հասկանում ապստամբել բառը ինչ է։ Ապստամբելը դա բան է, որը որ դու գիտես ինչ, բացահայտ դեմ ես կանգնում մեկին։ Մենք շատ լավ լսել ենք պատմության մեջ կամ քաղաքականության մեջ ապստամբեցին, ազգերը ապստամբեցին, ինչ որ մեկը ապստամբեց, դա նույնիսկ պատերազմական տերմին է։ Ու Սավուղը մտածում էր, ասում էր, լավ, ես ինչ եմ արել, որ ապստամբել եմ։ Էդ ինչ եմ արել, որ ապստամբել եմ, մի հատ էլ համեմատում է ապստամբությունը, ասում է, կախարդության պես բան է։ Համեմատում է անհնազանդությունը կամ այդ ապստամբությունը կախարդության պես, որովհետև մենք գիտենք, որ կախարդությունը դա լավ բան չի եղել այն ժամանակ ու մինչև այսօր։ Աստծո առաջ կախարդությունը դա գարշահոտություն է։ Համաձայն եք իմ հետ, որ Աստված եւ Աստծո խոսքը դեմ են կախարդությանը։ Ու այն ժամանակ փաստորեն այդ պրակտիկան եղել է կախարդությունը։ Եւ մենք տեսնում ենք, որ մինչև հիմա դա եկել է դարերից առաջ ու օգտագործում են մարդիկ ու ուզում են փոխարինել կախարդությունը, փոխարինում են աստվածապաշտությանը, օգտագործելով հոգևոր տերմինները կամ հոգևոր արժեքները կամ հոգևոր աշխարհը օգտագործելով աստվածապաշտություն ստեղծելու համար։ Ոնց որ տեսնում ենք կախարդները ինչ էին անում։ Այն ժամանակ էլ են նույն բանը արել, այսօր էլ են նույն բանը անում։ Ինչ են անում կախարդները։ Հրաշքներ են գործում։ Մենք գիտենք, որ հրաշք գործողը Աստված է։ Հրաշքներ էին գործում, ինչի չէ, չգիտեմ, բուժումներ էին անում, բերում էին մարդկանց իրանց մոտ, դիվահարներին էին ազատագրում, կախարդները, պատկերացնում ես։ Ու որը որ Աստված ասում էր, որ դա իմ առաջ գարշելի է։ Ու հանկարծ Սավուղին համեմատում է դրա հետ ու հետն էլ ասում է, եւ նույնպես հաջորդ բառը անհնազանդությունը, ապստամբությունը եւ անհնազանդությունը, սա էլ կռապաշտության պես բան է։ Ռուսերենում, երբ որ ես նայում եմ, օրինակ, ինչա գրած 23-րդ խոսքը, ибо непокорность есть, ոնց որ էլի կախարդություն համեմատում է, եւ противление, ստեղ противление եւ непокорность բառն է դրած։ Ուրիշ տեղ նույնիսկ Անդրանիկ եղբայրը երեկ ասեց, որ բառ կա, որը որ գրած է կամակորությունը։ Հասկանում ես, ես գիտես ինչ եմ հասկանում, ես հասկանում եմ, որ սա շատ լուրջ է։ Այսինքն անհնազանդությունը Աստծո ձայնին, որ չենք լսում նրա ձայնը, ապստամբությունը երկուս, որ հələ մի բան էլ ապստամբում ենք Տիրոջ դեմ, եւ կամակորությունը երեք, որ կամակորություն ենք անում շատ ժամանակ մեր ուզած ձևերով, այն ինչ որ մեզ դուր է գալիս, մենք այդպես ենք անում։ Կոնկրետ Սավուղի դեպքում, գիտես ինչով է նա արդարանում, նա ասում է. ժողովրդից վախեցա։ Տես շարունակությունը։ Սավուղն էլ ասում է Սամուելին. մեղք գործեցի։ Սամուելը միանգամից հասկանում է, որ սխալ է անում։ Մեղք գործեցի, որ Տիրոջ հրամանները եւ քո խոսքերը զանց արի, որովհետեւ ժողովրդից վախեցա եւ նրանց խոսքը լսեցի, եւ հիմա աղաչում եմ, ներիր ինձ իմ հանցանքները։ Նա ասում է. ժողովրդից վախեցա, սկսում է արդարանալ, ինչի համար նա արեց այդ անհնազանդությունը։ Ժողովուրդը խնդրել էր, որ անենք, ես էլ ժողովրդի ձայնից վախեցա ու չհնազանդվեցի Աստծո ձայնին։ Իսկ Աստված ասել էր. ոչ մի կենդանու, ոչ մի անասունի չխնայես, բոլորին կվերացնեք, ու նույնպես մի թագավոր կար, որի անունը Ագագ էր, ասել էր՝ Ագագին էլ կմեռցնեք, որովհետև Ագագը վերացնում է Աստծո զավակների դուստրերին։ Ու Ագագին էլ հետը չխնայեք։ Ագագ թագավորը դա թշնամի էր։ Ագագը դա թշնամի թագավոր էր, որը որ հարձակվել էր Իսրայելի զավակների դեմ, վերացնում էր Իսրայելի զավակներին, նրանց դուստրերին, գլուխները կտրելով։ Ես չեմ ուզում հիմա դետալներին անդրադառնամ, բայց շատ վատ էր վերաբերվում այդ ժողովրդին, ու Աստված ասեց՝ մեծից փոքր, ոչ մի անասուն չթողեք ողջ։ Բայց գիտեք ինչ են անում Սամուէլը եւ իր ժողովուրդը։ Անասունների մեջից լավերին ջոկում են, մնացածին սպանում են։ Ժողովրդին էլ վերացնում են, բայց Ագագին թողում են ողջ։ Ագագին թողում են ողջ։ Այսինքն ինքը չի անում Տիրոջ ասածի նման, որովհետև արդարացնելով իրան, որ դե պետքա զոհաբերություն անենք, դե պետքա Տիրոջը զոհ բերենք, դե լիքը արդարացումներ, ինչը որ վերաբերվում է Տիրոջ ձայնը չլսելուն։ Ես ուզում եմ դասեր վերցնենք մեր համար։ Պատմությունը իհարկե դաժան է, դու կարող ես մտածես, ասես, էս ինչ դաժան պատմություն է, կամ Աստված միթե այդքան դաժան է, որ ասել է վերացրեք ամբողջ մի ազգ։ Հարցը դրա մեջ չէ, սիրելիներ, ես ուզում եմ դուք հասկանաք, որ այո, մեր Աստված բարի Աստված է, նա հայր է, բայց նա նախանձավոր Աստված է։ Ու գրած է, նա երբեք սուտ չի խոսում ու նա արդար դատավոր է։ Նա ոչ մեկին հենց այնպես չի պատժում։ Եթե ինչ որ մի ազգի նա պատժում է կամ ինչ որ մարդու դատում է, ապա դրա պատճառը, հիմքը նա ունի։ Ընդհակառակը, մենք շատ ժամանակ ասում ենք, դե եթե Աստված կա, բա ինչի՞ ինձ չի անում, նենց չի անում։ Հələ հիշեք դեպքեր, որ ինչ որ մեկը վատ բան է արել ու ասել ենք, ուր էր Աստծո դատաստանը, թող գար դրա վրա, ինչի է ուշանում, բա ինչի Աստված մի հատ էս սրանց հարցերը չի լուծում։ Հələ պատկերացրեք դաժան ղեկավարներ ու ժողովուրդը ասում է, բա ինչի Աստված այդ դաժան ղեկավարների հարցերը չի լուծում։ Չէ՞, մարդիկ շատ ժամանակ արդարություն են պահանջում, բայց Աստված ամեն բան գիտի, ժամանակներն էլ գիտի, նա շատ լավ գիտի ում, երբ, ոնց է դատում։ Ամեն, այնպես որ այո, նրա դատաստանները մեր գործը չի մի ուրիշ կողմից։ Այսպես ասեմ, մի ուրիշ կողմից մեր գործը չի, Աստված ում կդատի, ում չի դատի։ Այդպես է թե չէ։ Մեր գործը չի, նա ում կների, իսկ ում չի ների։ Եկեք շատ ժամանակ նույնպես այն խիստ դատավորների նման էլ չլինենք, որ որոշում ենք ում ներենք, ում չէ, կամ ում դատենք, ում չէ։ Փառք Աստծո, որ դատելն ու ներելը մարդու ձեռը չի։ Դու ուրախ ես դրա համար, որ քեզ դատելն ու ներելը մարդու ձեռը չի։ Ես շատ ուրախ եմ, որտեւ եթե հանկարծ մարդու ձեռը լիներ, ես կարող աստեղ կանգնած չլինեի ու դու էլ ստեղ նստած չլինեիր, եթե մարդու ձեռը լիներ։ Բայց մենք շատ լավ գիտենք մեր հորը, մեր Աստծուն, նրա սիրտը, նրա շնորհքն ու ողորմությունը, ու նա է որոշում ում դատի, երբ դատի ու կամ ում ների։ Այո, ու այստեղ կոնկրետ պատմությունը մենք տեսնում ենք, որ մեզ ուրիշ բան է սովորացնում Աստված։ Մեր արդարացումները օգուտ չեն տա։ Մեր արդարացումները, որ գիտես ինչ կա, դες բանը արեցի, որովհետև մտածեցի, բա մարդիկ ինչ կասեն իմ մասին։ Ես գիտեմ տղամարդիկ կան, որոնք որ ամաչում են կիրակի օրերը եկեղեցի գան, որովհետև ինչ կմտածեն պադիեզդում իրանց մասին։ Բա պադիեզդում ինչ կմտածեն։ Գիտես, պադիեզդը չի, որ մեզ փրկելու է, ու վերջապես պադիեզդը չի, որ մեր օրհնությունների աղբյուրն է։ Պադիեզդը լավ տեղ է, դա այն տեղն է, որ դու ապրում ես։ Ու պադիեզդը լավ է, որ մաքուր լինի, ամեն ինչ լավ լինի, խաղաղ լինի, բայց պադիեզդը չի իմ օրհնությունների աղբյուրը։ Դու կասես, ինչ պադիեզդ, եղբայր, ես պադիեզդ չունեմ։ Իմը ինչ է, ձերը ինչ է։ Ինչ։ Ինչ։ Սեփական չէ, բայց պադիեզդի տեղը ինչ է այդ։ Չէ, չէ, այդ որ մտնում ես դռնից ներս։ Լիքը տարբեր բաներ եք ասում։ Վերջը դուք ինձ հասկացաք։ Պադեզդի մասին մի բան պատմեմ, կարելի է։ Հետո կա, հետո կջնջեք, հա։ Մի պադեզդում ապրող տղամարդու բարձր պաշտոն են տալիս։ Գալիս է տուն, կինը ասում է մարդ ամուսին, էս երկու օրը քեզ բարձր պաշտոն են տալու։ Էս ամուսինը կնոջը հարցնում, ասում է, որտեղից իմացար, ասում է, պադեզդում են խոսում։ Հələ չեմ վերջացրել։ Մի շաբաթ հետո տուն է գալիս, կինը ասում է, լսի, քեզ հիմա գլխավոր են դնելու։ Ու տալու են քեզ լավ մեքենա, դաչա, դաչա գիտեք ինչ է։ Ով ունի ստեղ դաչա։ Ամառանոց ով ունի։ Վախենում են։ Հոյվ հրաժ, տես ոչ մեկ ձեռ չի բարձրացնում, բայց ստեղ մարդիկ կան, որ ունեն ամառանոցներ։ Չէ, կատակ եմ անում, ես գիտեմ։ Հենա ձեր տունը լրիվ ամառանոց է, էլի, երևանցիների համար ձեր տունը լրիվ ամառանոց է։ Ասում է, ամառանոց են տալիս։ Գնում է գործի, իրականում դնում են գլխավորը այդ բաժանմունքի, տալիս են մեքենա լավ ու ամառանոց։ Ասում է, որտեղից իմացար այ կնիկ։ Ասում է, պադեզդում ասեցին։ Անցնում է մի առ ժամանակ, մի երկու ամիս, գալիս է տուն կինը տխուր դեմքով, ասում է, քեզ բռնելու են ու դատելու են։ Ասում է, որտեղից իմացար այ կնիկ։ Ասում է, պադեզդում ասեցին։ Գնում է գործի, նույն օրը բռնում են, դատում են եւ նստացնում են բանտ։ Մի քանի օր հետո կինը գալիս է բանտ այցելության ամուսնուն, այսպես նվերներով, չգիտեմ, ուտելիքով բերում, ասում է, կուտես էս ամեն ինչ, ասում է, այդ սաղ հեչ, դու ասա պադեզդում ինչ են խոսում։ Պադեզդում ինչ են ասում։ Գիտես ինչ կա, դա անեկդոտ է, բայց այնքան նման է երբեմն իրականությանը, որ մարդիկ կախված են այդ պադեզդային խոսակցություններից։ Կամ եթե պադեզդ չի, թող բակ լինի, չգիտեմ, թող ինչ ուզում ա լինի։ Կամ ազգային մտածելակերպ լինի, չգիտեմ, բա ինչ կմտածեն բարեկամներս, այն մյուսը ինչ կմտածի, էս մյուսը ինչ կմտածի։ Մենք այնքան կախված ենք լինում դրանից, որ երբեմն բաց ենք թողում Աստծո ձայնը մեր կյանքերում։ Դրա համար ասում է, ականջ տալուց ավելի վատ է դա կռապաշտության պես բան է, Աստծուն ականջ չտալը։ Կամակորությունը մեր երբեմն, գիտես ինչ կա, մեր դուրը գալիս է, չէ, թե դուրս չի գալի։ Գիտեք, սիրելիներս, եթե ես ճիշտը ասեմ, մեր դուրը պետքա գա այն ինչ որ մենք անում ենք։ Ու միշտ չի, գիտես ինչ, որ մեր հաճելի է այդ ամեն ինչը։ Այն ինչերով մենք անցել ենք, այն դժվարությունները, կամ այն ինչ որ մեզ սպասվում է, մենք սիրում ենք ունենալ Աստծուց մեծ խոսքեր, խոստմունքներ, մարգարեություններ, բայց մենք տեսնում ենք, որ դժվարությունների մեջով ենք անցնում ու երբեմն մեր դուրը դա չի գալիս։ Բայց ուզում եմ ձեզ ասեմ, որ այն ինչ որ մենք անում ենք ու ինչի մեջով որ մենք անցնում ենք, մեր դուրը պետքա գա։ Այստեղ գիտես ինչ կա, հարցը մեր դուր գալու ու չգալու մեջ չի։ Հարցը նրա մեջ է, որ Աստված շատ լավ գիտի մեզ ուր է տանում, ինչերի մեջով է անցկացնում, նա շատ լավ գիտի։ Երբ որ այստեղ մենք կարդում ենք, որ ինքը պետքա Սավուղը այդ ձևով արած լիներ, ու նա չի անում, ուրիշ ձևով, իրան ոնց ձեռք է տալի այդ ձևով անում։ Ինքը պետքա մտածեր, որ Աստված եթե ասել է, ուրեմն ինքը շատ լավ գիտի ինչի համար է ասել։ Եթե ասել է այս բանը, այսպես անեմ, կապ չունի, ես հասկանում եմ, թե չեմ հասկանում։ Եթե նա ասել է, ուրեմն նա շատ լավ գիտի։ Ինձանից մնում է, գիտեք ինչ, իմ գործը ո՞րն է, հնազանդվելը, Աստծո խոսքը լսելը եւ կատարելը։ Մնացածը Աստծո ձեռքերի մեջ է։ Մի փոքր սխալ արեց Սավուղը, թագավորը։ Գիտես ինչ եղավ, կորցրեց ամբողջ թագավորությունը։ Երբ որ մարգարեն գալիս է Սավուղի մոտ, գիտես ինչ է ասում իր բառերը։ Ասում է՝ միթե քո համար, լսում եք, միթե քո համար փոքր բան էր թագավոր լինելը։ Ես այնքան այսպես մտածում եմ, ասեմ, հələ իրոք էլի, միթե փոքր բան էր Սավուղի համար այդ մեծ ազգի թագավոր լինելը։ Փոքր էր, հա։ Ինչ է կարծում, դա փոքր մի պաշտոն էր։ Նա ասում է, միթե փոքր բան քո աչքին երևաց այդ թագավոր լինելը, որ դու չգնահատեցիր։ Ես գիտեք ինչ եմ ասում, ես այսպես եմ հասկանում։ Սավուղի կյանքը նայելով, երբ որ մարգարեն իրան հանդիմանում է, կամ դատապարտում է, կամ ասում է, որ դու ապստամբության մեջ ես, միևնույնն է, Սավուղը ուզում է արդարանա, ու գիտես ինչ աստիճան։ Ես պատմությունը ամբողջությամբ չեմ կարդում, ուղղակի պատմում եմ ձեզ, որ երբ որ ասում է, վերջ, Աստված քեզ մերժում է, դու էլ չես լինի թագավոր, որովհետև շատ վատ բան արեցիր, կախարդության ու կռապաշտության պես բան արեցիր, որը չի ներվում։ Նա գիտես ինչ ասում, ասում է, լավ էլի, ասում է, օգնի ինձ, ների ինձ, ասում է, Սամուելին ասում, ասում է, ների ինձ, ու այն էլ ասում է, վերջ, թող, ես գնում եմ, պտտվում է, որ գնա, ես պատմությունը կարդում եմ, ինչ որ գրած այստեղ, պտտվում է, որ գնա, գրած է Սավուղը ձեռը գցում է, կարելի է Դավիթի վրա այդ օրինակը բերեմ, կարելի է Դավիթ ջան, արի, նկարողների համար խնդիր եղավ, գիտեմ, բայց ոչինչ, մի ձև յոլա գնացեք։ Ես Սամուել մարգարեն եմ, ինքը Սավուղ թագավորն է, չնայած իր անունը Դավիթ է, բայց այս դեպքում Սավուղ թագավորն է։ Երբ ես իրան ասում եմ, վերջ, այդ քո անհնազանդության պատճառով Աստված քեզ մերժում է, քո թագավորությունը քո ձեռքից վերցնում է ու տալու է քո ընկերին, ստեղ մարգարեական է գնում արդեն, ընկերը հետո գիտենք ով է, հետագայում Դավիթ թագավորն է դառնում, ու պտտվում եմ, որ գնամ, դու հասկանում ես, ես Աստծո ներկայացուցիչն եմ, հիշում ես, ես պտտվում եմ, որ գնամ, գիտես ինչ անում, ձեռը գցում է կոստյումից, չէ, մի վախեցի, էսի չի ճմռթվում, արխեն քաշ, չէ, չէ, ստեղից բռնում է ու քաշում է, դու քաշի, քաշի, մի վախցի, այսինքն հետ է բերում ինձ, դու հասկացար ում է հետ բերում, ինքը կարելի ասել Աստծու ներկայացուցիչին քաշում է, որ հետ բերի, քաշելուց գրածա պատռվում է շորի մի մասը պատմուճանի ու մնում է իր ձեռքերի մեջ։ Դու հասկանում ես, որ ինչ վերաբերմունք է ցույց տալիս նա Աստծուն։ Նա Աստծուն չէ, իհարկե Սամուելին, բայց դա նույն վերաբերմունքն էր, որովհետև Սամուելի որոշումը չէր, չէ՞ դա, դա ում որոշումն էր։ Դա Աստծո որոշումն էր, այսինքն ինքը Աստծու շորը քաշեց ճղեց։ Այսինքն ինքը Աստծուն անարգեց, հələ մի րոպե այ տղա, մնում էր այդ տղա բառը ասեր։ Հələ մի րոպե այ տղա, ինքը չէ, շնորհակալություն Դավիթ ջան։ Ինքը չէր, ես գիտես ինչ եմ հասկանում, որ նա այնքան էր արդեն կորցրել իր զգոնությունը, Աստված վախությունը ու լիքը բաներ, որ ինքը արդեն ավտոմատ մեխանիկորեն իր ձեռը գնում է, քաշում է, մի տղայի պես ուզում է հետ բերի։ Ասի հələ դու հետ արի, հələ չհասկացար ում մոտ ես կանգնած։ Երևի որ ճղվում է նորը հասկանում, որ ինչ է արել, բայց ուշ է լինում։ Բայց ուշ է լինում, որովհետև մարգարեն ասում է, այ տենց ոնց որ ճղեցիր հագուստը, քո թագավորությունը բաժանվելու է, ճղվելու է քո հագուստը։ Եվ գիտես ինչ, հիմա տեսեք Աստծու ողորմությունը ինչքան մեծ է այս ամեն ինչի մեջ։ 33 խոսք։ Սամուելը ասեց. «Ամաղեք թագավոր Ագագին ինձ մոտ բերեք»։ Այն Ագագին հիշում եք, այն թշնամի թագավորը, որը որ չարություն էր անում Իսրայելի դեմ։ Գրած Ագագը քնքշությամբ, հայերեն չգիտեմ ինչի է քնքշությամբ գրած, ռուսերենում գրած է վախով։ Վախեցած դե հասկացել է, որ հիմա ինչ է լինելու, հայերենում գրած է քնքշությամբ եկավ եւ մտածեց, որ մահվան դառնությունը անցել է, բայց Սամուելը ասեց. «Ինչպես որ քո սուրը կանանցը անզավակ թողեց», Ագագը բոլոր կանանց վերացրել էր, որպեսզի զավակ չունենան, կամ իրանց փորը թափում էր։ Խոսքը ասում է շատ տեղեր, որ կանանց արգանդը իրանք վնասում էին, որպեսզի զավակներ չունենան։ Եւ գիտես ինչ արեց Սամուէլը, Գաղգաղում Տիրոջ առաջին կտոր կտոր արավ Ագագին։ Գիտեք, այստեղ ոչ թե դաժան պատմություն, այլ իմ դուրը գալիս է այս կտոր կտոր անելը, որ վերաբերմունք, որ մենք թշնամու, այն ինչ որ թշնամությունն է մեր ու Աստծու համար, մենք պետք է դրա հետ հենց այդպես էլ վարվենք, կտոր կտոր անելով։ Ոչ թե ինչ որ Սավուղ թագավորի նման ասենք, դե լավ, Ագագը թող մնա կենդանի, ինքն էլ նենց էր արդեն բան ընկել, այդ բառը արխային չի, հայերեն չի, բայց ուզում եմ այդ բառը ասեմ, որ արդեն մոտենալուց էր ոչ թե վախվխելով էր, գրածա քնքշորեն էր մոտենում, մտածելով, որ դե իրան չեն սպանի, բայց հանկարծ վերցնում է Սամուել մարգարեն ու կտոր-կտոր է անում իրան։ Երևի բոլորը զարմացել էին, էս ինչ արեց մարգարեն։ Այն մարգարեն, ախր մարգարեն մեկն է, որը Աստծո ներկայացուցիչն է։ Մարգարեն, որոնք որ մարգարեացել էր, օրինակ, հենց նույն անձամբ Սավուղի կյանքում, երբ որ Սավուղը երիտասարդ տղա էր, կորցրել էր իր ծնողների էշերին, եւ մարգարեն տեղը ասել էր, ու մենք գիտենք, թե մարգարեն մենակ այն է, այն որ էշերի տեղը կարա ասի։ Բայց այստեղ մարգարեն մեկն էր, ով որ վերցրեց եւ կտոր-կտոր արեց Ագագին բոլորի աչքի առաջ, ցույց տալու, որ Աստծո դեմ դուրս եկողը կամ թշնամությունը Աստծո դեմ պետքա կտոր-կտոր արվի։ Ու հիմա մի ուրիշ բան ասեմ, այն ինչ որ չէր արել Սավուղը, արեց Սամուելը։ Եվ հիմա լսեք ուշադիր։ Ինքը մի քիչ դաժան է, բայց ինչի չմահացավ այդ րոպեին Սավուղը։ Գիտեք, Սավուղը պետքա օրենքով այդ րոպեին մահանար։ Այդ րոպեին պետքա մահանար իրա կատարած անհնազանդության պատճառով։ Օրինակ, Ադամը պարտեզում էլի պետքա միանգամից մահանար։ Ո՞վ է հիշում պատմությունը, որ եթե դու ուտես այս պտղից, անմիջապես կմահանաս, ու կերավ այդ պտղից, բայց անմիջապես չմահացավ։ Ու գրածա իրա փոխարեն Աստված զոհ բերեց, չէ՞, զոհ բերեց, կենդանի արյունը թափվեց, Ադամը շարունակեց ապրել։ Այստեղ նույն պատմությունն էր, անհնազանդության պատճառով պետքա Սավուղը մահանար։ Բայց գիտես ինչ էր, Տերը փոխարինեց Ագագով, Ագագը ոնց որ վերցրեց իր վրա մեղքը ու մահացավ Ագագը, բայց Սավուղը չմահացավ, մնաց կենդանի։ Ես տեսնում եմ Աստծո ողորմությունը մետքը այդքան դատաստանից հետո, որ իրոք մարդը արժանի է մահվան, պատժի է արժանի, միևնույն է Աստված շանս է տալիս, միևնույն է Աստված ներում է ինչ որտեղ ու դրա հարցերը ինքը լուծում է մարդու փոխարեն։ Ինքն է լուծում։ Իրականում Աստված այդ ամեն ինչը արեց։ Նա թույլ էր տվել, իրականում կարող էր Սավուղը շարունակեր ապրեր։ Դու գիտեք Սավուղը ոնց մահացավ վերջի վերջո։ Ով գիտի Սավուղ թագավորը վերջի վերջո ոնց մահացավ։ Ինչ։ Գիտես ինքը իրան սպանեց, այսինքն կարելի ասել իրան ոչ մեկը չէր կարող սպաներ, որովհետև Աստված իրան չէր սպանել։ Թագավորությունը ձեռքից առել էր, ծառայությունը ձեռքից առել էր, բայց չէր սպանել։ Ու կարար ինքը երկար ապրեր։ Այո, կորցրեց, իր պարտություն եղավ, իրանք փղշտացիների դեմ դուրս եկան պատերազմի, պարտվեցին, բայց այնպես չի, որ իրան սպանել էին կամ ուզում էին սպանեին։ Ինքը իրան սպանեց։ Այսինքն ասեց, որ թուրը մտցրեք փորը, իմ փորը, որովհետև ես էլ չեմ կարող ապրեմ։ Ինձ սպանեք, դա իմ համար մեծ լավություն կլինի։ Մենք տեսնում ենք Աստծո մեծությունը, որ մեկը Աստված ներող է, շանս տվող է, ողորմած է, Աստված սեր է, բայց նա չի սիրում ապստամբությունը, նա չի սիրում անհնազանդությունը, չի սիրում կամակորությունը, Աստծո առաջ ատելի է կախարդությունը, կռապաշտությունը, որ մենք գիտես ինչ ենք անում, ուրիշ աստվածների ենք պաշտում։ Հանկարծ մեր կյանքում կուռքեր են հայտնվում։ Դա Աստված չի կարողանում ների այդ ամեն ինչը։ ես տեսնում եմ, որ այստեղ տեղ կար, որ գրած է, որ Սամուէլը մինչև իր մահվան օրը այլևս Սավուղին չտեսավ, որովհետև Սամուէլը Սավուղի համար սուգ էր անում, եւ Տերը զղջաց, որ Սավուղին Իսրայելի վրա թագավոր էր շինել։ Ո՞վ էր դրել թագավոր Սավուղին Իսրայելի վրա։ Աստված։ Ինքը դրել էր ու խոսքը ասում է, որ ինքը Աստված էլ զղջացել էր դրա համար։ Ես այսպես եմ մտածում, միթե Աստված չգիտի ինչ տեղի կունենա ապագայում մեր կյանքում։ Այո, նա շատ լավ գիտի ամեն բան։ Միթե Աստված չի կարա իրավիճակը փոխի։ Ինչի թույլ տվեց Աստված։ Երբեմն մարդիկ հարցեր են տալիս, ասում են, ինչի Աստված թույլ տվեց։ Ինչ որ մի բան լինում է իրանց կյանքում, ասում են, ինչի Աստված թույլ տվեց։ Այս բանը ինչի տեղի ունեցավ։ Այդ հարցերը ծանոթ է ձեզ։ Այս հարցերը միշտ եղել է, կա ու լինելու է։ Ինչի Աստված թույլ տվեց։ Ինչի այս բանը եղավ։ Բա Աստված չգիտեր։ Աստված ամեն բան գիտի։ Նա ամեն բան գիտի։ Բաներ կա, որ գիտես ինչ, այդ մենք ենք որոշում թույլ տանք իրան միջամտի թե չէ։ Մենք ենք որոշում թույլ տանք։ Դու քանի անգամ ես քո աղոթքների մեջ այսպես աղոթել. Աստված, ես թույլ եմ տալիս, մտի իմ իրավիճակների մեջ, դու կարգավորի։ Մենք այո, պետք է հիմա մենք ասենք միշտ էլ տենց ենք աղոթում, բայց երբեմն բռնացնում ենք, որ միշտ էլ տենց չենք աղոթում։ Այլ մենք ընդհակառակը իրավիճակները մենք ուզում ենք մեր ձևերով, ոչ թե ասում ենք դու մտի իրավիճակների մեջ, դու կարգավորի, այլ մենք ասում ենք Աստծուն մտի իրավիճակների մեջ, բայց արա սենց ոնց որ ես կասեմ։ Հենց այդպես չենք ասում, բայց տենց է դուրս գալիս։ Մեզ թվում է, թե ամեն րոպե Աստված գիտես ինչ է անում, այսպես մեր հետևից գալիս է ու մեր փոխարեն ինչ որ բաներ է անում։ Ոչ, մեզ տվել է Աստված իշխանություն։ Ամեն։ Երեկ այստեղ աղոթում էինք, շատ լավ աղոթք ունեցանք, ասեմ ձեր համար, այս եկեղեցու համար, երեկ երեկոյան իշխանությունով աղոթք էր, մտել էինք հոգևոր աշխարհ, իշխանությունով վերցնում ենք այն ինչ որ մեզ պատկանում է, կիրառելով մեր իշխանությունը հոգևոր աշխարհում, հռչակելով, վերցնելով, մի բան քանդելով, ոնց որ մարգարեին ասում, ասում է, քեզ տվել եմ իշխանություն կոտրելու, ջարդելու, փշրելու, խլելու համար, տնկելու եւ շինելու համար։ Միտեղ փշրում ենք, կոտրում ենք, մի ուրիշ տեղ էլ շինում ու տնկում ենք։ Մեզ է տվել Աստված այդ ամեն ինչը։ Տեսել ես քո կյանքում, որ իրոք այդպես լինում է։ Փորձել ես քո կյանքում, իշխանությունդ օգտագործես։ Եղել է թե չէ։ Հիմա մտքերի մեջ ենք գար մի քիչ։ Ուզում ես հիշես, տեսնես եղել է թե չէ։ Ես ուզում քեզ ասեմ եղել է։ Ուղղակի մենք գիտես ինչ հատուկ դրոշակ չենք հնչեցնում, փող չենք հնչեցնում դրա համար։ Հաղթեցինք մի բան, հասանք ինչ որ բարձունքների, գնում ենք առաջ։ Գնում ենք հաջորդ բարձունքներին։ Հաջորդ բարձունքներին ենք գնում, վերցնելու այն ինչ որ Աստված ունի մեր համար։ Արանքում մեզանից պահանջվում է հնազանդություն, հնազանդվում ենք։ Պահանջվում է խոնարհություն, պահանջվում ենք։ Չենք, ոչ թե պահանջում, անում ենք։ Պահանջվում է հնազանդություն, հնազանդվում ենք։ Պահանջվում է խոնարհություն, խոնարհվում ենք։ Չենք հնազանդվում, չենք խոնարհվում, գտնվում են մարդիկ, գտնվում են իրավիճակներ, որ մեզ լավ էլ խոնարհեցնում էլ են, հնազանդեցնում էլ են, ու փառք Աստծու այդ մարդկանց համար։ Ու բոլորը ասեցին։ Ոնց որ ոչ բոլորը ասեցին։ Ես էլ էի ձեր նման, սկզբից չամեն էի ասում։ Ասում էի չամեն։ Բայց հետո որ հասկացա, այդ մարդիկ իմ համար օրհնություն են, ասում էի ամեն, օրհնում եմ իրանց, որովհետև իրանք որ չլինեին, ես էլ չէի լինի հիմա այն ինչ որ կամ։ Ու իրանք որ չլինեին, չեմ լինելու այն ինչ որ լինելու եմ։ Այնպես որ հանգիստ հայտնվեք իմ կյանքում։ Չէ, իհարկե հիմա բան չեմ, նարկոմանի նման չէ, որ այսպես ասում եմ, եկեք վատ մարդիկ, դժվար մարդիկ, չուզողներ, հավաքվեք իմ շուրջը։ Ոչ, ես դա նկատի չունեմ։ Առանց իմ ուզելու էլ, լսում ես։ Առանց իմ ուզելու էլ, առանց քո ուզելու էլ, Քո կողքը լավ էլ հայտնվելու են, թե չուզողներն էլ, թե խանգարողներն էլ, եւ թե այն մարդիկ, որոնք որ նախանձելու են ու բամբասելու են։ Նորմալ է։ Երբեք մի հիշի այդ մարդկանց, անցի գնա առաջ։ Որովհետեւ դու ինքդ էլ ես եղել դրանցից մեկը։ Դու ինքդ էլ ես եղել ու կարող է հիմա էլ ես։ Էն էլ քեզ ա օրհնում։ Չամեն թե ամեն։ Էն էլ քեզ ա օրհնում։ Հալելույա։ Եստեղ ես իմ հոգով զգում եմ մարդկանց մի քանի խումբ, որոնց Աստված բարձրացնելու է։ Այս ձորից գիտեք, չէ, ինչ մարգարեություններ ա գալիս։ Չեք մոռանում, չէ՞։ Այստեղ մի քանի խումբ մարդիկ կան, որոնց Աստված շատ շուտ բարձրացնելու է։ Մի քանի խումբ, երեկվանից ես արդեն սկսել եմ տեսնել, որոնց Աստված բարձրացնելու է տարբեր բնագավառներում։ Մի բնագավառը դա բիզնես բնագավառը, մի բնագավառը դա գործեր է ինչ որ ես տեսնում եմ, ու ես նույնպես տեսնում եմ, որ ճանապարհին հայտնվելու են խոչընդոտներ, որ նույնիսկ մարդկանց տեսքով, ուզում եմ հենց հիմա խոսք ասեմ, չկոնկրետանաս, չկենտրոնանաս մարդու վրա, չմտածես, որ վայ էս ինչը բա որ սենց լինի, բա որ իմ գործին խփի կամ խանգարի։ Ես ուզում եմ հենց հիմա խոսք ասեմ, որ քոնը, քո օրհնությունը ոչ մեկը չի կարա վերցնի, ու այն ինչ որ քեզ է պատկանում, ոչ մեկը չի կարող վերցնի, ու դա քոնն է։ Ու նույնպես հայտնվելու են մարդիկ, քարոզիչներ, հեղինակավոր քարոզիչներ, որոնք որ հոգևոր աշխարհ, հիմա հոգևոր աշխարհի մասին եմ խոսում։ Ես խոսեցի մի քիչ բիզնես, գործեր, ֆինանսներ, հաջողություն գործի մեջ, նույնը ուզում եմ հոգևոր աշխարհում։ Հայտնվելու են մարդիկ, որոնք որ քեզ թվալու է, թե քեզնից լավ են անում, ու դու մտածելու ես, ասելու ես, որ փորձեմ կրկնօրինակեմ, չգիտեմ, ես էլ հետ չմնամ։ Ուզում եմ խոսք ասեմ, որ այն ինչ որ քոնն է, նման չի ուրիշինին։ Մի փորձի նմանվես, մի փորձի նմանվես, ինչ ուզում են թող անեն, կարող է քթիդ տակ անեն, կապ չունի, որովհետև կարևորը մանդատը Աստված քեզ է տվել։ Ու կարևորը այդ մանդատը ու այդ օծությունը, որ դու ունես, հիմա կարող է բաներ կա, դուք չեք հասկանում, մարդիկ կան, կարող է նույնիսկ չեն էլ հասկանում ինչի մասին է խոսքը, բայց ես հոգևոր աշխարհում եմ հիմա խոսում, որ այն մանդատը ու այն օծությունը, որ քեզ է տրված, դա լրիվ ուրիշ է, այն ինչ որ Աստված ուզում է, ու այն ուրիշի արածը լրիվ ուրիշ է, այն ինչ որ Աստված էլի ուզում է կամ ինքը անում է։ Ու քեզ ոչ մեկը չի խանգարի։ Քո տեղը ոչ մեկը չի գրավի։ Քո համար տեղ ունես պատրաստված։ Աստված տեղ է քեզ պատրաստել, հաստատ ես գիտեմ, Հիսուսի անունով ես զգում եմ իմ հոգում, ներեկվանից դեռ գալիս է, որ տեղ է պատրաստել, որ քո մտքով չի էլ անցնում։ Ու գործ է պատրաստել, ծառայություն, գործ, զբաղմունք, չգիտեմ, աշխատանք, որ քո մտքով չի էլ անցնում։ Հիսուսի անունով։ Ու նույնպես հիմա ավելի լավ բան ասեմ, որ պատրաստվում է հոգևոր աշխարհում հրեշտակների բանակ է իջնելու, հրեշտակներ, հրեշտակները նրանք գալիս են այս աշխարհ, մի քիչ հրեշտակներից խոսամ, գործ ունեն անելու հոգևոր աշխարհում, ու ես տեսա դրանք բոյով հրեշտակներ էին, մարդու տեսքով էին։ Աստծո խոսքի մեջ մենք լիքը տեսնում ենք հրեշտակներ, որոնք մարդու տեսքով էին։ Հիշում ես պատմություններ, որ մարդու տեսքով հրեշտակներ։ Ու այդ հրեշտակները հաստատ ինչի համար էին գալիս, լուր բերելու համար մեկ, օրհնություններ, այո, բերելու համար, ու այդ տարածաշրջանում ինչ որ մի բան անելու համար։ Ինչ որ մի բան անելու համար։ Ես իմ ռեալ տեսա բոյով հրեշտակներ։ Դա հիմա չեմ տեսնում, ես երկու օրն եմ։ Բոյով հրեշտակներ, մարդկանց տեսքերով նույնպես։ Կարևորը մարդ ման մի արի, ես հրեշտակ եմ ասում, ես ասում եմ հրեշտակ։ Հիմա ոնց տեսքով կլինեն, թող Աստված որոշի, հենց բառից բուն իմաստով հրեշտակի տեսքով կլինեն, թե մարդու տեսքով կլինեն, թող Աստված որոշի։ Հիսուսի զորավոր անունով։ Հալելույա։ Փառք Աստծուն, եկ բարձր ծափարենք, նա է արժանի ողջ փառքի։ Հալելույա։ Հալելույա Հիսուս, հալելույա։ Հալելույա Տեր։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Եկեք ոտքի կանգնենք։ Թող փառաբանության խումբը գա։ Ես հոգս եմ զգում հիմա, որ ինչ որ մի հատ հոգս կա։ Հոգսը դա ու այդ հոգսը ռեալ զգում եմ, որ դա վերևից ներքև այդ հոգսը զգում եմ, դա այնպես չի, որ կոնկրետ ասեմ, այստեղ կա մի կին, որը որ հոգս ունի, այդ զգացվում է դա ռեալ, ու Տերը ասում է հոգս մի արա, հալելույա, Տիրոջ հոգին այստեղ է, դու կարող ես կամաց նվագել, դեռ մի երգեք, ուղղակի կարող ես կամաց նվագել, Տիրոջ հոգին այստեղ է, հոգս մի արա, Տերը ասում է լսել եմ քո աղոթքները, դու ինչ որ անհանգստություն ունես, դա կարող է քո հարազատների համար է, քո հարազատների շատ մտերիմ մարդկանց ապագայի համար է այդ հոգսը, դա կարող է ինչ որ ծառայողական է կամ գործի բերումով, կամ գործի համար է, Տերը ասում է հոգս մի արա, հալելույա, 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 հալելույա Տեր, շնորհակալություն, շնորհակալություն Տեր, հալելույա Տեր, մենք շնորհակալություն ենք հայտնում քո ներկայության, քո հոգու համար Տեր, որ քո դատաստանը գերակշռում է, քո սերը գերակշռում է դատաստանից Տեր, որ ամեն դատի վրա դու կարաս փոխես քո ծրագրերը Տեր, որ դատի փոխարեն ներում շնորհես Տեր, որ պատժի փոխարեն Տեր վարձատրես, հալելույա Տեր, դու մեր հայրն ես, մեր Աստվածն ես Տեր, այստեղ մարդիկ կան, որ անհնազանդության ու հակառակության ու կամակորության պատճառով պետքա Տիրոջ դատաստանը գա, բայց Տերը, ես զգում եմ իմ հոգում, նա ասում է, եթե դու ապաշխարես, եթե դու դարձի գաս, ապա ես կպտտեմ ու դատաստանի փոխարեն քեզ կօրհնեմ, քեզ կարդարացնեմ։ Մենք մեր մտքերի մեջ շատ ժամանակ մենք մեզ ճիշտ ենք հանում, մեզ ուրիշներին սխալ հանելով մեզ արդարացնում ենք, իրավիճակը մեր օգուտի ձևով ենք ներկայացնում, ուզում ենք Աստծո առաջ ցույց տանք, որ մենք ինչքան լավն ենք ու ինչքան ճիշտ ենք, բայց Տերը ասում է, ձեր խոնարհությունն եմ ուզում, ձեր փշրվելն եմ ուզում, ասում է Տերը, ձեր խոնարհությունը, փշրվելը, ապաշխարելը, իսկական խոնարհությունն եմ ուզում, Տերը ասում է, ոչ թե այն աստիճան, որ մտածես, էս ինչ փոքր բանի մեջ եմ ես ու տխրությամբ անես քո գործը, այլ իմանաս, էս ինչ մեծ բան է ինձ վստահ է Տերը, ու ես ուրախությամբ եմ անելու այդ ամեն ինչը։ Կապ չունի, ով կգնահատի, ով չի գնահատի, ես ուրախությամբ եմ անելու իմ Տիրոջ համար, ցնծալու եմ ուրախությամբ իմ Տիրոջ համար։ Հալելույա, Տեր, ընդունի մեր հիմա ապաշխարությունը, Տեր, թույլ չտաս հանկարծ, որ այնքան մեծանանք, որ հանկարծ ձեռքներս ուղղենք ինչ որ մի օծյալի դեմ, Սավուղ թագավորի նման առանց հասկանալու օծյալի դեմ ուղղենք ու պատռենք իր շորը, կամ փորձենք կանգնացնենք Աստծո մարդուն կամ Աստծուն կանգնացնենք, ասենք կանգնի, էս ինչ ես անում, առանց հասկանալու, որ մենք ստեղծագործված մեկն ենք Աստծո առաջ ու մեր կյանքերը իր ձեռքերի մեջ է ու մեր շունչը, մեր շնչառությունը իր ձեռքերի մեջ է։ Թույլ չտաս Տեր, որ հանկարծ հասնենք այդ աստիճան։ Ես առաջարկում եմ գանք ծնկաչոք, եթե դու համաձայն ես իմ հետ, Աստծո առաջ, որովհետև ես զգում եմ հիմա 99%-ով ստեղ մարդիկ, ովքեր որ մենք ստեղ կանգնած ենք, մենք կարիքը ունենք, որ վերանայենք մեր կյանքը։ Եթե համաձայն ես իրար հետ գանք ծնկի Աստծո առաջ։ Հալելույա, Տեր Աստված, դու տեսնում ես այստեղ մարդկանց սրտերը։ Այո, Տեր, փոքր բան չես տվել մեզ, Տեր։ Փոքր բան չի, այս եկեղեցիները, ծառայությունները, Տեր, քո գործը, պաշտոնները, որ տվել ես, դա փոքր բան չի, Տեր։ Հանկարծ այնքան չմեծանանք, Տեր։ մտածելով, որ ճիշտ ենք անում, մտածելով, որ իբր թե քո ուզածով ենք անում, հարմար ենք անում, սենց անենք ավելի հարմար կլինի, անենց անենք ավելի հարմար կլինի։ Երբեմն դու ուշացնում ես քո պատասխանը ու չսպասելով, փոխանակ քո սպասենք քո պատասխանին, առանց պատասխան ստանալու, երկու բառ աղոթում ենք ու վազում ենք ինչ-որ բան անելու, հետո սխալվում ենք ու գոնե սխալվելու փոխարեն ապաշխարենք Տեր, դառը զղջանք, հələ մի բան էլ արդարացնում ենք ու մտածում ենք, հեսա քեզ զոհ կանենք ինչ-որ մի բան։ Հեսա զոհ կանենք ու զոհին դու կհավանես, ու այդ զոհը դու կընդունես ու մեզ, չգիտեմ, կմեծարես, այդ զոհի համար կասես շնորհակալություն, այլ ընդհակառակը Տեր, դու մեզ բռնացնում ես կախարդության, կռապաշտության մեջ, Տեր, ների այս ամեն ինչի համար։ Մենք խնդրում ենք քո որդի Հիսուսի արյունով ների, Տեր։ Եթե իրոք ընկել ենք առանց հասկանալու կախարդությունների ու այդ կռապաշտությունների, անհնազանդությունների ու կամակորությունների ու ապստամբությունների մեջ, արդեն չենք էլ հասկանում, որ Աստծո զավակին, օծյալին կպնելով քեզ ենք կպնում, քո գործին ենք կպնում։ Եթե ինչ որ Աստծո օծյալի դատապարտել ենք, քննադատել ենք, հետևից խոսացել ենք, առանց հասկանալու, Տեր, ների խնդրում ենք Հիսուսի զորավոր ու քաղցր անունով, Տեր։ Հալելույա, Տեր, շնորհակալություն։ Շնորհակալություն, Տեր, քո արյունը այնքան մեծ գին ունի, որ ներում մաքրում է։ Ների մեզ, Տեր, ների, մաքրի, սրբի, Տեր, դու այնքան մարգարեություններ ու խոստմունքներ ունես մեր համար։ Դրանք այնքան թանկ են, որ մենք ավելի շատ, Տեր, ուզում ենք, որ դա առաջնային լինի մեր կյանքերում։ Քո գործը, Տեր, քո կոչը, քո կամքը, Տեր, ավելի շատ լինի մեր կյանքերում, մեր ընտանիքներում, Տեր, մեր զավակներում, որովհետև մնացածը դու ամեն բան կանես, Տեր։ Հենց հիմա այդ հոգսերը, ես առաջարկում եմ, եթե հոգսեր ունես, ինչ որ մեկը իր զավակի համար է անհանգստանում, հենց հիմա ես զգում եմ, ինչ որ մեկը իր կարիերայի համար է անհանգստանում, իր բիզնեսի համար է անհանգստանում, ինչ որ մեկը իր ապագա ծառայության համար է անհանգստանում, ինչ որ մեկը ինչ որ պետական հարց ունի, պետության դռան հետ հարց ունի, դրա համար է անհանգստանում։ Այն մեկն էլ իր բաց թողումների համար է անհանգստանում, որ ասում է, ինչեր եմ կորցրել, որ սենց անեի, ավելի շատ կունենայի կամ չէի կորցնի։ Տերը ասում է, եթե դու ճիշտ դարձի գաս ու ճշմարտությունը դնես քո առաջ, բաժանես ունայնը, անարգը հեռացնես քո շուրթերից, ապա ես ամեն քո պակասություն կլրացնեմ 10 անգամ ավելի, Տերը ասում է։ 10 անգամ, ինչ որ մեկին խոսք, 10 անգամ ավելի Հիսուսի զորավոր ու փառավոր անունով, Տեր։ Հալելույա, հալելույա, Տեր։ Հալելույա, Տեր, ընդունի մեր սրտի ապաշխարությունը, Տեր։ Հա, մեր շուրթերի զոհը դու ավելի ես գնահատում, Տեր։ Շուրթերի զոհը, քան թե մեր կատարած մնացած զոհաբերությունները։ Կամ որ այդ դժվարություններով անցել ենք, զոհել ենք մեր ժամանակը, մեր երեխեքին ենք զոհել, կյանքն ենք զոհել, տարիքն ենք զոհել, քան թե էդի դու ավելի շատ գնահատում ես մեր շուրթերի զոհը, մեր թլպատված սրտերը ավելի ես գնահատում, Տեր։ Շնորհակալություն, շնորհակալություն, Տեր, շնորհակալություն, շնորհակալություն։ Հալելույա, Տեր, շնորհակալություն, շնորհակալություն։ Ու ես տեսնում եմ ոնց է Տերը իրականում ստեղ նոր բարդիկ կան, որոնց նոր մակարդակ է մտցնելու։ Տերը ասում է, այն ինչ որ աչքը չի տեսել, ստեղ մարդ կա, ռեալ ուզում եմ ասեմ, նույնիսկ ընտանիքով։ Ասում է, այն ինչ որ աչքը չի, հիմա լսի ուշադիր, խնդրում եմ լսեք ուշադիր։ Այն ինչ որ աչքը չի տեսել, այն ինչ որ ականջը չի լսել, Տերը պատրաստել է իր սիրողներին։ Ավելի լավ ձևով եմ անելու, ասում է Տերը։ Փառք Հիսուսին։ Ով ազգում Տիրոջ ներկայությունը։ Հալելույա, որ Տերը կպնում է, Տերը իրականում ազատագրում է։ Ես զգում եմ, որ նույնպես ազատագրում է, խաղաղություն է բերում, բաներ կա, որ ուղղակի Տերը ասում է, հանգստացի զավակս։ Գիտես ինչ, ես ռեալ զգում եմ, որ ասում է, զավակս, հանգստացի, ասում է, խաղաղության մեջ եղե, ես քո իմ խաղաղությունն եմ քեզ տալի։ Մի անհանգստացի, Տեր ասում է, ես ամեն բան արդեն արել եմ։ Հալելույա։ Շնորհակալություն, Տեր, շնորհակալություն։ Հալելույա։ Նույնպես աղոթում ենք, Տեր, մեր ծնողների համար։ Ինչ տարիքի ուզում ա լինի, հենց հիմա մենք աղոթում ենք մեր ծնողների համար, ինչ որ մեկը ծնողներից մեկին կորցրել է, մի ծնող ա իրա մոտ մնացել, հենց հիմա աղոթում ենք, որտեղ որ ինքը հիմա կա, Տեր, քո պաշտպանությունն ենք հռչակում, Տեր։ Թող մինչև իր կյանքի վերջը խաղաղ օրեր ունենա, Տեր։ Թող քանդվի սատանայի գործերը, Տեր։ Հրաշք արա, Տեր։ Հրաշք արա, Տեր։ Հրաշք արա, մենք օրհնում ենք իրանց, Տեր։ Քո բժշկությունն ենք հռչակում։ Հիսուսի զորավոր անունով, հալելույա, Տեր։ Ես տեսա մի ծեր կին պառկած ա անկողնում, ինքը այնքան նիհարած էր, ու ես տեսա ռեալ Աստծու սենց լույսը խփեց այդ կնոջ վրա, սենց լուսավոր, դա սովորական լույս չէր, դա այս պրոժեկտորների նման լույսեր չէին, դա լույս էր Աստծուց, ու ես հաստատ գիտեմ, որ կամ բժշկություն ա լինելու, կամ էլ շատ հանգիստ Տերը վերցնելու է իրան իրա մոտ, ու դա սուգ չի լինելու, դա ոչ մի վատ հետևանք չի թողելու, կամ բժշկություն, Տեր, կամ երկուսն էլ կարող ա լինի, այս խոսքը միգուցե տարբեր մարդկանց ա վերաբերվում։ Հիսուսի զորավոր անունով, Տեր, շնորհակալություն, շնորհակալություն, շնորհակալություն։ Տալիս ենք քո ձեռքերի մեջ, Տեր, շնորհակալություն, շնորհակալություն։ Հալելույա, Տեր, շնորհակալություն։ Հալելույա, Տեր, շնորհակալություն։ Իրականում մեր սրտերը քեզանով ա ցնցում, Տեր։ Քեզանով ա ցնցում։ Ուրիշ ուրախություն չունենք, Տեր։ Մեր ուրախությունը քեզանով ա, Տեր։ Հալելույա։ Ուրախությունով ուզում ենք ծառայենք քեզ։ Ուրախությունով, եթե մի քիչ տխրություն ա եկել, դառնություն ա եկել, Տեր, ես գիտեմ, Տեր, որ դու պտտում ես ու ամեն բան բարիին գործակից ես անում։ Տեր ասում է, քո արցունքները, ես չգիտեմ ով ես դու, թափածդ արցունքները, դառնությունները, որ հիմա դրա մեջ ես, պտտելու է Տերը, ուրախության ու ցնծության վերածելու է Հիսուսի զորավոր անունով։ Շնորհակալություն, Տեր, շնորհակալություն, շնորհակալություն։ Հալելույա, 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 հալելույա։ Փառք Հիսուսին, այո, նա է արժանի ամբողջ փառքի։ Հալելույա։ Կա մարդ, որ առաջի անգամ այսօր այստեղ, որը որ առաջի անգամ է եւ Քրիստոսին Տեր եւ Փրկիչ չի ընդունել, չկա այդպիսի մարդ։ Եթե չկա, առաջարկելու եմ, որ մի ցնծության ձայն կարանք։ Ես գիտեմ, որ դու ապաշխարության մեջ ես հիմա, բայց կարաս, չէ, դու շատ հեշտ փոխվես։ Տերը տեսավ քո արցունքները։ Տերը գիտես չի ասում քեզ, ասում է, Տերը տեսել է քո արցունքները արդեն, ու սրանից հետո էլ չի լինելու արցունքներ ոչ քո համար, ոչ էլ ուրիշի համար։ Լինելու է, եթե լինի, էլ ցնծության, ուրախության արցունքներ ա լինելու։ Ու Տերը նույնպես փոխելու է քո երգերը։ Ու Տերը ասում է, լսել եմ քո աղաղակները, քո խնդրվածքները ու անելու եմ դրան համապատասխան, պատասխանելու եմ, Տերը ասում է։ Հալելույա, հալելույա, հալելույա։ Էլի լացեց։ Դե հիմա արի ասա ուրախ երգ վերցնի։ Հալելույա, հալելույա, հալելույա։ Հալելույա, եկեք ոտքի կանգնենք։ Հալելույա, փառք Աստծու։ Հալելույա, ամեն, ամեն։ Այստեղ այնքան լավ ներկայություն կա քաղցր, որ հալելույա, Տեր, ներում ենք մեզ բոլոր նեղացնողներին, իրականում օրհնում ենք իրանց, Տեր, մեզ նեղացնողներին, մեր դեմ չարախոսներին, օրհնում ենք, Տեր, այն չուզողներին, այն որ չուզող, օրհնում ենք, Տեր, օրհնում ենք Հիսուսի զորավոր ու փառավոր անունով։ Ստեղ տղամարդ կա, ինչ որ հիվանդություն ունի, մեջքի ցավա, ոտի է, մեջքի է, կամ ոտքի է, կամ մեջքի է։ Հենց հիմա ես աղոթում եմ քո համար, տղամարդ, մեջքի ցավա կամ ոտի։ Հենց հիմա աղոթում եմ Հիսուսի զորավոր ու փառավոր անունով, Տեր, կպի հրաշք արա ու Տերը ասում է, այդ հիվանդությունը մահացու չի, քեզ ոչ մի բան չլինի, չվախենաս, չանհանգստանաս։ Հալելույա, Տեր, շնորհակալություն, շնորհակ։ Կարող է բացակայ է այդ տղամարդը, շատ հնարավոր է, որ կարող է բացակայ է նույնիսկ, բայց Տիրոջ հոգին միևնույն է կպնում է իրան, բժշկում է, ազատագրում է, Տեր, շնորհակալություն։